Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Նախադասությունը սպաները բազմից են արտասանում, բայց առավել հուզված են, երբ կանգնած են երկրի զինված ուժերի գլխավոր հրամանատարի առջև և պարգևատրվում են զորքերի մարտական պատրաստության ապահովման գործում նշանակալի ավանդի, ինչպես նաև ծառայության ընթացքում խիզախության և անձնվիրության համար։ Բանակի օրվա կապակցությամբ Հանրապետության նախագահի պարգևներին արժանացան մոտ 5 տասնյակ սպաներ և Արցախյան ազատամարտի մասնակիցներ։ Շարքային Խաչիկ Ստեփանյանը պարգևատրվեց հետմահու։ Նա զոհվել է 19 տարեկանում երասխի համար մարտերում։ Ռոբերտ Քոչարյանը նրա արիության մեդալը հանձնեց մորը։ 10 տարի անցել է, 11 տարի, ոչ մի բան պարգևատրումներ չեմ ստացել, այսօր նախագահական մեդալն ստացել եմ։ Ես շնորհակալ եմ։ Այսօր տարածաշրջանում ամենամարտունակ բանակը մերն է և դրանում անմնացորդ նվիրումն են ունեցել հասարակության բոլոր խավերը։ Շնորհավորելով բանակի օրվա առիթով նշեց նախագահը, հավելելով, որ զինված ուժերի օրեցօր բարձրացող մարտունակության համար պետությունը պատրաստ է ամեն ինչի։ Այսօր բանակի բյուջեն, զինված ուժերի բյուջեն ավելի մեծ է, քան Հայաստանի Հանրապետության 96-97 թվականների բյուջեն։ Ես չեմ հիշում 10 տարվա ընթացքում, որ բանակի ֆինանսավորումը թեկուզ 1 օրով ուշացած լիներ։ Սա կարծում եմ լավագույն ցուցանիշն է իշխանությունների վերաբերմունքի։ Այս համատեքստում նախագահը քաղաքական ծաղրացումներ է անվանում նրանց, ովքեր նախընտրական ոգևորության ազդեցությամբ պնդում են, թե պարտադիր ծինծառայությունը պետք է բացառել։ Ուժեղ բանակը ոչ թե ծանր բեռ է երկրի համար, այլ անվտանգության երաշխիք, հիշեցնում է Ռոբերտ Քոչարյանը։ Այսօր բանակի մասին շատ են խոսում, խոսում են անգամ նրանք, ովքեր մեկ օր չեն ծառայել բանակում և փոքրինչ պատկերացում չունեն բանակի մասին, անվտանգության հարցերի մասին։ Առաջարկվում է կարճատել բանակը, առաջարկվում է անցնել միայն պրոֆեսիոնալ ծառայությանը։ Պարոնայք քաղաքական գործիչներ, զսպեք ձեր նախընտրական պոպուլիզմը, քթեք այլ երկրի համար ավելի անշար թեմաններ լեզվային վարժությունների համար, երկրի անվտանգությունը և ժողովրդի անվտանգությունը բացարձակ արժեք է, բացարձակ նպատակ է, որը որևէ սակարկության և որևէ տրամադրությունների ենթակա չեն։ Հայաստանը տարածաշրջանում հզոր բանակով և առանց դրա միանգամայն տարբեր կարգավիճակներում է։ Մենք այս տարածաշրջանում անելիքներ ունենք և դա բանակի շնորհիվ է։ Սպաներին ուղված խոսքն ավարտեց նախագահը, նրանց հրավիրելով շամպայնի բաժակների շուրջ զրույցի և լուսանկարվելու։ Նազարի Մկրտչյան, Արա Քարամյան, Լրաբեր։